հարգելի պատգամավորներ, քվեարկում ենք քննարկված հարցերը։ Քվեարկության է դրվում Հայաստանի Հանրապետության նախագահի ներկայացրած 2015 թվականի դեկտեմբերի 23-ին Մոսկվայում ստորագրված Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության միջև հավաքական անվտանգության կովկասյան տարածաշրջանում հակաօդային պաշտպանության միավորված տարածաշրջանային համակարգ ստեղծելու մասին համաձայնագիրը վավերացնելու մասին հարցը։ Քվեարկություն։ Ախր վարման կարգով էս 10 օրա հալ լսում ենք։ Խնդրեմ, պարոն Ուրուխանյան։ Պարոն Սահակյան, 10 օրա վարման կարգով ինձանից եք լսել։ Ես կարծում էի դուք հետաքրքրությամբ միշտ լսում եք իմ հազվադեպ, հազվագյուտ, ճիշտ պահին ընտրված և դիպուկ դիտարկումները։ Հիմա դիպուկ դիտարկումներիս շարքին պատկանում է հետևյալը. լավն է սույն նախաձեռնությունը և լավ է իրագործվելու, թե ոչ, ցույց կտա ժամանակը և Աստված մի արասցե երկրիս համար վտանգավոր պահերը։ Իսկ այժմ մեր հասարակության մեջ այդ նախագծի վերաբերյալ կա տարակուսանք զգալի հատվածի մոտ, թյուր ըմբռնում կամ ոչ ընկալում, և պետք է բարի լինել, հանրության հետ հաշվի նստել։ Ես այս դահլիճում ձգտել եմ ու շարունակում եմ ձգտել և շարունակելու եմ ձգտել ներկայացնել հնարավորինս բոլոր շերտերի կարծիքը, այդ պատճառով իսկ դեմ եմ քվեարկելու սույն նախագծին։ Շնորհակալ եմ։ Քվեարկություն։ Կողմ 102, դեմ 8, ձեռնպահ 0, որոշումն ընդունվել է։